Մարտի 1-ից մինչ օրս Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսով վարակման 13,000-ից ավելի դեպք։ Այս ընթացքում երկրում կատարվել է 70,000 թեստավորում։ Առ այսօր մեկ օրում իրականացված ամենամեծականակ թեստավորումը հունիսի 6-ին է եղել։ Հենց այդ օրն էլ ամենաշատ 766 վարակակիրներն են հայտնաբերվել։ Օրեր առաջ Հայաստանի փոխվարչապետ Պարետ Տիգրան Ավինյանը հայտարարեց, կորոնավիրուսի տեղական թեստերի արտադրությունը մեկնարկել է։ Վաղը առաջին խմբականակը 350 թեստ հանձնվելու է համաճարակների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն, իսկ մոլեկուլյար կենսաբանության ինստիտուտի կարողությունները գնահատվում են, որ օրական մինչև 3000-ից մինչև 5000 տեստ կարող է արտադրել։ Ավինյանի խոսքից ենթադրվում է, որ Հայաստանում կորոնավիրուսի թեստեր են արտադրվում և դրանք արդեն օգտագործվում են հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի լաբորատորիայում։ Այս հայտարարությունն ուղիղ մեկ շաբաթ առաջ էր, հունիսի 1-ին, մինչդեռ այսօր, հունիսի 8-ին, մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի տնօրեն Արսեն Առաքելյանը Factor TV-ի հետ զրույցում նշեց, թեստերը դեռ փորձարկման փուլում են, արտադրությունն ամբողջական ծավալով դեռ չի մեկնարկել։ Ստացվում է, կորոնավիրուսի տեղական թեստերը գործնականում դեռ չեն կիրառվում և Հայաստանի առողջապահական համակարգը շարունակում է օգտվել արտերկրից բերված թեստերից։ Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտից Factor TV-ին փոխանցեցին, որ առաջիկայում նախատեսվում է կորոնավիրուսի 100,000 հայկական թեստ արտադրել։ Մեր հարցին, թե արդյոք վերոնշյալ 100,000-ի արտադրությունից հետո սկսելու են թեստերի նոր խմբականակի վրա աշխատել, Արսեն Առաքելյանը պատասխանեց՝ տեղյակ չէ։ Հարկ է նշել, որ օրեր առաջ Մոնրեալի համալսարանի վիրուսաբանության պրոֆեսոր Լևոն Աբրահամյանն իր Facebook-յան էջում գրառում էր կատարել, նշելով, թե մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի անձնակազմը թեստերի արտադրության փորձ չունի և հնարավոր է կորոնավիրուսի տեղական թեստերի ցույց տված արդյունքներն այնքան էլ ճշգրիտ չլինեն։ Այս քննադատության պատասխան ինստիտուտի տնօրեն Արսեն Առաքելյանը Factor TV-ի հետ զրույցում նշեց, որ իրենք դեռ սպասում են անկախ փորձաքննության պատասխանին։ Արդյունքը ցույց կտա, որքանով են կորոնավիրուսի հայկական թեստերը ճշգրիտ։ Հիշեցնենք, որ կորոնավիրուսի թեստերի արտադրության համար կառավարությունն այս ինստիտուտին $500,000-ից ավելի գումար է հատկացրել դեռ 3 ամիս առաջ։ Այսպիսով, արդյոք Հայաստանում այժմ առկա թեստերը բավարար են և արդյոք տեղական թեստերի արտադրության ուշացումը թեստային ճգնաժամ չի առաջացնի։ Այս հարցերի առնչությամբ կապ հաստատեցինք առողջապահության նախարարության խոսնակ Ալինա Նիկողոսյանի հետ։ Մենք ունենք բավարար թեստեր, չունենք այս պահին թեստերի խնդիր, բայց թիվը չեմ կարող հստակ նշել։ Նախարարությունից խոստացան մեր գրավոր հարցինի պատասխան առաջիկայում տեղեկացնել, թե Հայաստանում կորոնավիրուսի քանի թեստ է առկա։ Նշեցին, թեստերը տարբեր պահեսներում են գտնվում, հետևաբար հստակ թիվ ասելու համար առնվազն 5 օր կպահանջվի։ Հետաքրքրվեցինք նաև, արդյոք առաջիկայում արտերկրից թեստեր են բերվել ու մինչև տեղականների փորձարկումն ավարտվի։ Նախարարությունից հորդորեցին հարցի պատասխանը Պարետատանից ճշտել, Պարետատանը սակայն մեր բազմաթիվ զանգերն անպատասխան թողեցին։ Թեմայի առնչությամբ ողջորդվա ընթացքում փորձեցինք մեկնաբանություն ստանալ նաև առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի տնօրեն Արտավազ Դվանյանից։ Վերջինս սակայն չցանկացավ մեկնաբանություն տալ, պատճառաբանելով, որ փակ հանդիպման է։ Ամփոփելով նշենք, որ ստեղծված իրավիճակում, երբ Հայաստանում օրական մինչև 800 վարակակիր է հայտնաբերվում, վերջին շրջանում կատարվող թեստավորումների օրական ցուցանիշը հաճախ է տատանվում։ Օրինակ, մայիսի 31-ին իրականացվել է ընդամենը 603 թեստավորում, հունիսի 1-ին 1249, հունիսի 2-ին 1733, հունիսի 7-ին 829։ Երեկվա թեստերի քիչ քանակ առողջապահության նախարարությունից մեկնաբանում են նրանով, որ հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի լաբորատորիայում, որտեղ իրականացվում է կորոնավիրուսի թեստերի հիմնական ծավալը, պրոֆիլակտիկ ախտահանում էր իրականացվում։ Մյուս օրերի թվերն էլ պայմանավորված են լինում տվյալ օրվա համար թիրախավորված քաղաքացիների քանակով։ Հավելենք նաև, որ կորոնավիրուսի թեստավորման ցուցանիշով Հայաստանն աշխարհում 91-րդն է, զիջելով Թուրքիային, Ադրբեջանի, Ղազախստանի, Ղրղստանին և անգամ այնպիսի երկրների, ինչպիսիք են Քաթարը, Թայվանը, Ռուանդան և Քուվեյթը։